el balón es un reinclatre. Felin, en grobechkar, mi atrelen, me que coqui sustavet. Ha, usted han paging, tastereting. Baita. Ha, barbet, barreling. Un miquicheta, me que tagles, que es bota barbele, van a decir, usted han pagel. Tastereting pagel. Ինքներ փագողը, դες փագելը բան եղավ էլի, մեկից կան եղավ, պայտապ։ Ինչի համար ծառայր էս։ Պերաշկի գրծեի։ Գմպոշ է, դե գմպար ես ստեղից հետ, գմպար հետ գելնե յուտը։ Դնե լավ բախտից վերած ու գմպար։ Պտես մեկից փաստո ցանեց ու մեկից բռնվա։ Այո, կրագը բա ինչու։ Կրագը բռնվես։ Հա խանդի այս մի ժաբրակի վիճակնից պես Ինչ դեր է, շատ դեր։ Ինչ է ծերանը։ Կոփեն նայեք էլի։ Հաբել չի տեսնի ուր է, նայել, լսած է փողից մի։ Շատ է վնասը։ Դեմեմ մեշոք մեր գսել։ 20 կիլոմետր էս։ Իսկ կողքում ինչ է։ Իսկ կողքին էլ մարտա աբրանք ուներ եկա մեղքեր էս բաներ։ Մեղքեր։ Սաղ վառած դա գազ է։ Շարերը լծած, փչացած դա նկար է, փաստացի կա։ Մրկեր, չարազեղ են, դեղ պիսնայի զախ կետնում մեկ թապածը։